Մամուլում գրվեց, որ թաղման կառավարական հանձնաժողովների ծախսերը, գնումները մեղմ ասած չեն համապատասխանում շուկայական գներին եւ համեմատություն ներկայացվեց։ Եթե ծանոթ եք, խնդրեմ ասեք եւ ինչ որ առաջին իսկ օրը դա ճիշտ ասած գրվել է մինչեւ իմ նշանակումը, բայց հիմա իմ մամուլի ծառայությունը, որ բավականին լավ է աշխատում, նաեւ մինչեւ իմ նշանակումը գրված բոլոր հրապարակումները փորձում է ուսումնասիրել եւ դարձնել հանձնարարականներ։ Ճիշտ այս օրերին այդ հրապարակումը դարձել է հանձնարարական եւ ուսումնասիրության առարկա։ Ուսումնասիրելուց հետո նոր կկարողանամ կարծիք հայտնել։ Դժվարանում եմ ասել, թե այդտեղ ինչ խնդիրներ կային թաքնված, թաքնված բաներ կային թե ոչ, կասեմ մի քանի օր հետո։ Բայց բոլոր դեպքերում գողությունը այդ ոլորտում, կոնկրետ այդ դեպքում գողությունը ինչպես է գնահատում։ Եկեք չշտապենք որակում տալու, մինչև չուսումնասիրենք։ Բայց համոզված լինենք, որ հանձնարարական եք տալու այդ մասով աշխատողուն։ Ես հոստանում եմ, որ տվել եմ հանձնարարական, հոստանում եմ, որ պիտի բարձրաձայնենք այս հարցը։ Ես սա կարծում եմ, որ մեր հանրության մեջ քննադատությունը թերևս նաև դաստիարակության պատճառով ցինիզմի մակարդակի է հասնում, եւ հենց սրան է կոչված նաեւ մշակույթի նախարարությունը, որպեսզի կարողանա մեր հասարակությանը այնպես կրթել, որ այս ցինիզմը դուրս գա մեր հասարակության մեջ։ Իսկ որտեղ իմ խորին համոզմամբ ընտանիքը պետության հիմքերի հիմքն է։